Սիրելի Յովհաննես, Էջմիածին չեկար, մոծակից վախեցար։ Էդ պիծի մոծակն ի՞նչ է, որ մարդս նորան են վախենայ։ Ես քեզ այնպիսի տեղ տայի, որ մոծակ չէ, մոծակի ախպերն իր ճտերով չէր կարող մուտք գործել։ Բան չունեմ ասելու, ուզում ես Դիլիջան, բարի։ Դաշնամուրի հոք-հոք մի անիր։ Իմ գալու կամ քո գալու նպատակն է լինելու միայն «Եվ էդ» բառերը բանաստեղծությունը լրացնել դերակատարներով և երգերով, մի խոսքով, կազմել լիբրետոն։ Իսկ մյուս բաները, երաժշտականը, կկազմեմ ես, միայն Էջմիածնում, ուր իմ սենյակում հարկավոր հարմարություններն էլ կան ինձ համար։ Մանրամասն ծրագիրներս կպատմեմ, երբ տեսնու ենք, շատ դժուար է երաժշտության մասին գրով խոսել բացատրուելը։ Առայժմ ես էլ եմ զբաղված, մինչև ամսիս վերջը շտապ գործեր ունեմ հասցնելու եվրոպական թերթերի համար, ետոյ մասամբ ազատ եմ։ Ես որոշել եմ այս ամառն անցնել Էջմիածնում, բայց մի 10 օրով կգամ Դիլիջան, մինչև Անուշը լրացնենք։ Իշխանուհի Թումանյանին յատկապես բարևներս իշիր։ Քեզ, տիկնոջ, ճտիկներիդ էլ մի բոլ գնացքով սիրալիր ողջոյններս։ Համբոյրներով, քո Կոմիտաս, 8 հունիս 1908։